Անցնող շաբաթվա իրադարձային պատկերն ամփոփել է Վանաձորյան օրերի ստեղծագործական խումբը։ Բարև ձեզ։ Նախ պաշտոնական լրահոսից Վանաձորում էին տարածքային ներդրումային քաղաքականության և գործառնական ծրագրերի վարչության պետ Արտաշես Բախշյանը, ինչպես նաև մայրաքաղաքի ժամանած փորձագետներ։ Վանաձորի ավական ու նիստերի դահլիճում քաղաքական, հասարակական ու բիզնես ոլորտի ներկայացուցիչներ են։ Հանդիպման առիթը աղբահանության նոր համակարգի ներդրման և նոր աղբավայրի ստեղծման հարցն է։ Սպասվող առաջարկներից առաջ նախ տարածքային կառավարման նախարարության ներդրումային քաղաքականության և գործառնական ծրագրերի վարչության պետ Արտաշես Բախշյանը, ապա նաև ներկափորձագետը ներկայացրին ծրագրի գաղափարը, այն է ստեղծել հանրային թափոնների կառավարման ընկերություն, վարկավորմամբ ձեռք բերել աղբի մշակման նոր տեխնիկա, սահմանել սպասարկման դիրույթը և մեկնարկել աղբի մշակման աշխատանքները։ Իշպանա համայնքային կառավարման, ավագային թափոնների կառավարման ընկերություն, դա ուրեմն տարածաշրջանային և համայնքների բոլորի կողմից ստեղծված մի միջ համայնքային ընկերության մասին է խոսքը, որը պետք է կառավարի տարածաշրջանային աղբի, այսինքն կենցաղային գորշ թափոնների կառավարումը, սկսած նրա հավաքումից մինչև պատշաճ նրա թաղելը։ Բանն այն է, որ Արջուտ համայնքի աղբավայրը շահագործման համար պիտանի չէ և կարիք կա նորը ստեղծելու։ Գորշ կենցաղային թափոնների աղբավայրը նախատեսվում է կառուցել Խուրսալի և նոր խաչակապ համայնքների վարչական տարածքում։ Դրա համար կհատկացվի 22 հեկտար մակերեսով տարածք, իսկ դրամական միջոցները կապահովեն KfW բանկի կողմից 50% վարկավորմամբ։ Ծրագրի ընդհանուր արժեքը նախահաշվով կկազմի 20 միլիոն եվրո, որից 12.1 միլիոն եվրոն վարկով, մնացյալ մասը դրամաշնորով։ Նոր տեխնիկայի առկայությամբ աղբավայրի գործարկման դեպքում շրջակա միջավայրը կմաքրվի գորշ-կենցաղային աղբից, սակայն աղբահանության արժեքը ներկայիս 200 կամ 250 դրամ վարձավճարի դիմաց կկազմի 480 դրամ։ Քաղաքապետարանի կամ այլ կառույցի սուբսիդավորման դեպքում քաղաքացիները կվճարեն 380 դրամ, սա նախնական գնահատմամբ։ Որպեսզի աղբահանության վարձավճարի արժեքը շատ չբարձրանա և ներդրված միջոցները գործեն արդյունավետ, ծրագրի առաջին փուլում նախատեսվում է ներգրավել Վանաձորի, Գուգարքի տարածաշրջանի և Սպիտակի տարածաշրջանի բնակավայրերը։ Որ այլ բնակավայրերից նույնպես ոչ միայն ձեր նշած, այլև նույն Ստեփանավանից, Տաշիրից, Ալավերդից և այլն։ Ինչքան շատ աղբավակվի մեկ տեղում, մեկ աղբավայրում, այնքան միավոր արժեք ավելի էժան կստացվի ընդհանուր բնակության վրա։ Այս նպատակն է հետապնդում ազգային ռազմավարությունը և եթե մենք պատշաճ կենսագործենք, կարծում եմ հաջողություն կունենանք։ Ինչ վերաբերում է աղբի տեսակավորման և վերամշակման հնարավորությանը, Արտաշես Բախշյանը նշեց, որ այդպիսի գործառույթ չեն նախատեսել, սակայն չի բացառվում, որ դիտարկեն նման բիզնես առաջարկներ։ Մենք կարծում ենք, որ սա ուրեմն պետք է լրացուցիչ բեռ հանդիսանա սպառողների վրա, բնակչության վրա, և համարում ենք, որ դա չպետք է լինի մունիցիպալ գործառույթ։ Պետք է, ուրեմն, եթե լինեն ներդրողներ, ովքեր որ ում հետ արգիր կլինի այդ աղբի որոշակի տեսակների օգտահանումը, ապա ուրեմն պետական մասնավոր համագործակցության շրջանակներում մենք կանենք հնարավորինս, որ ուրեմն եթե ինչ-որ մեկին աղբի որևիցե բաղադրիչ պետք է, պետք չի դա, որ հայտնվի աղբավայրում լինի տոփարման տակ։ Լավ, մենք կարծում ենք պետական խնդիրը դա վնաս չհասցնել նա շրջակա միջավայրին, որպիսի օդի արտանետումները լրացուցիչ գազերով ուրեմն չլցնենք կամ մեր ստորգետնյա ջրերը չախտոտենք, սա է պետական խնդիր, իսկ վերամշակումը սա եթե կա հետարգրություն, ապա մենք պատրաստենք համագործակցություն։ Հաշվի առնելով այն փաստը, որ Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում մեր մարզում հայտնաբերվել է 80 հեկտար տարածքով մոտ 300 աղբավայր, ապա ծրագիրը բնությանը կարող է օգուտ տալ։ Այսօր մենք արդեն ունենք սայթ, որտեղ որ նշված են փակված աղբանոցները, և ունենք ուրեմն ոչ միայն փակված աղբանոցներ, այլ նրանք, որոնք պետք է փակվեն, որոնք պետք է շահագործվեն հիմնականում, և կուզենայի կոչանել ակտիվ քաղաքացիներին, ովքեր որ այդ սայտը նայելուց կարող են արձագանքել, արդյոք դա այդպես է թե չէ, կամ ուրեմն մի խոսքով արձագանքի ամենատարբեր ձևերով, հա, map.transproject.am սայտը խնդրում եմ նայեք և ուրեմն լինենք ակտիվ կապի մեջ։ Թեմայի շուրջ հանդիպում քննարկում կայացել էր նաև Լոռու մարզպետարանում, մինչդեռ Նոր Խաչակապ և Խուրսալի համայնքներում, որտեղ և նախատեսվում է աղբավայրը ստեղծել, ոչ քաղաքացիական ակտիվ խմբի, ոչ ավական ու շրջանում քննարկում չի եղել և բնակիչների կարծիքը չեն հարցրել։
Մշակութային կյանքից օրերս Լոռու մարզային կենտրոնական գրադարանում նշվեց առակագիր Սամվել Սոկրատյանի 90-րդ հոբելյանը։ Նրա գրչակիցներն ու գրականագետները բարձր են գնահատում հեղինակի թողած գրական ժառանգությունը և աշխատանքներ տանում Սոկրատյանին ընթերցողների շրջանում ճանաչելի դարձնելու ուղղությամբ։ Հրատարակված գրքերի ու սպասվողի մասին հաջորդիվ։ Լոռեցի առակագիր Սամվել Սոկրատյանի 90-ամյա հոբելյանը նշելու ու գրողի մասին հուշերով կիսվելու համար Լոռու մարզային կենտրոնական գրադարանում հավաքվել էին հեղինակի գրչակից ընկերները, գրականագետներ, հարազատներ, արվեստասերներ։ Սոկրատյանը ում առավել հաճախ հիշում են որպես Հովհաննես Շիրազի ընկեր և նրա մասին հուշերի ու անտիպ գործերի գանձապահ, հեղինակել է խորիմաստ ու ուսուցանող առակների շտեմարաններ, որոնք նրա մահից հետո ընթերցողին է հասցնում գրողի դուստրը՝ Մարինե Սոկրատյանը։ Հոր մահից հետո նա հրատարակել է 4 գիրք, եւս մեկը պատրաստվում է հրատարակության հանձնել հաջորդ տարի։ Ապագայում եւս անելիքներ շատ կան, հատկապես Սփյուռքում Սոկրատյանի մասին լսելի դարձնելու ուղղությամբ։ Աշխատանքները Վահագն Սարգսյանի մոտ են։ Հիմա ես նորից այդ աշխատանքը կատարկած եմ։ Մյուս տարի Վահագի միջոցով գիրքը լույս կտեսնի։ Հայաստան հրատարակչության տնօրեն գրականագետ Վահագն Սարգսյանի խոսքով 90-ականները գրատպության դարիներ չէին, ուստի 2000-ականներից սկսած հրատարակչությունները սկսեցին զբաղվել հեղինակներին, ընթերցողներին ներկայացնելու կամ վերադարձնելու գործը։ Առականին Իշուս Քարավանը, Մասունքներ Շիրազի ցուշապատումը և Արցախյան պատերազմի մասնակից Լիպարիտ Խուլյանի հիշատակին նվիրված Լիպոն պոեմը լույս են տեսել վերջին տարիներին և լայն ճանաչում են գտել։ Իսկ Սոկրատյանի գրական առաջնեկը 1979 թվականին 7 տարվա սպասումից և փոփոխություններից հետո լույս աշխարհ եկած Արյուծի տարազը առակների ժողովածուն էր, որտեղ սրամիտ առակներով պարսավանքի էին ենթարկվում ժամանակի չինովնիկների արատները։ Շիրազի այսպես սրամիտ բնորոշումով 7 տարուց փիղ պիտի ծնվեր, բայց փղի կնճիթը ընդհանրապես ծնվեց։ Նկատի ուներ գրքի ծավալի փոքրացումը, որովհետև չափազանց շատ էին հանել գրքից խմբագիրները այն ժամանակ։ Հեղինակը ճանաչվում է իր գործերով, ուստի Սոկրատյանին հայրենի բնակավայրում, Պարնիում ու Լոռիում ճանաչելի դարձնելու նպատակով 2012 թվականին գրողի անվան վերանվանվել է Մեծ Պարնիի գրադարանը։ Գրողների միության Լոռու մարզային բաժանմունքում կազմակերպվել են առակագրի Քաջնազարը և իր թիմը, Մասունքներ Շիրազից և Լիպոն գրքերի շնորհանդեսները, վերլուծվել և մեկնաբանվել է հեղինակի ուրույն ոճը և ընթերցողին փոխանցվող ասելիքը, մեսիջը։ Ինքնատիպ մարդ էր Սամվել Սոկրատյանը, բախտ եմ ունեցել շփվելու և ինչ-որ ճանապարհ հետ անցնելու։ Եվ անկեղծ էր այնքանով, որ գրականության մեջ էր անկեղծ։ Իր առակները իր ուղակի առօրյա խոսքի, բանավոր խոսքի շարունակությունն էին։ Ծնվում էին առօրյա կյանքից։ Ես մի քիչ առաջ ելույթի ժամանակ էլ ասեցի, թվում է, թե մեծ կենսափորձից էին ծնվում առակները, բայց այդպես չէր, ծնվում էր կյանքից, ուղղակի ինքը կարողանում էր տեսնել այդ մարդկային թերությունը, մարդկային արատը, որը հավերժորեն պիտի ուղեկցի մարդուն։ Դրա համար միշտ նրա առակները ունեն այդ մնայուն գիծը, մնայուն մարդու հետ խոսելու, մարդուն սրտամոտ լինելու այդ հավերժանալու գիծը անընդհատ պահպանում են։ Իշուկին ասավ, դու թումը տեղ ուրախ եմ տեսնելի մազիվցերին, ոնց ես ցեղակից, ինչպես է հալդ, հրճվան պատճառեց ինձ այդ ցիգանդ։ Քեզ ինչ ցեղակից, ես էշ, դու դդ մեր երկուսի մեջ ինչ նմանություն։ Ոնց ես մոռացել այ իմ հաստակող, դու չես զգացել հեգնանքը ծակող, որ անհասկացող ու հիմար մարդուն էշ են անվանում, կամ թե չէ դդվում։ Քո ասածներին ես համարտրեմ, քիչ ուշ հասկացա, ինչ միամիտ է։ Եվ շատ անգամ են մեզ գցել նեղը, միշտ ցանկացել են ջնջել մեր ցեղը։ Դու անհոգ մնաբար եկա մի շուկ, թող քեզ չհուզի և ոչ մի շշուկ, որքան էլ ջոկեն լավերից քեշը, հավերժական են դդումն ու էշը։ Մասունքներ Շիրազից գործը հուշապատում է, հուշապատում են, նրանք մտերմություն ունեին, ջերմ մտերմություն ունեին, նամակագրական կապ ունեին։ Մենք հրատարակելիս զետեղեցինք և նամակները, և Շիրազի անտիպ գործերը, որոնք որ երևի թե տպագրվում են առաջին անգամ, որտև դա պահվում էր Սամվել Սոկրատյանի արխիվում։ Իր մեկնաբանություններով, իր գնահատականներով Շիրազին շատ հետաքրքիր գիրք ստացվեց և Շիրազագիտության մեջ կունենա իր մեծ դերը։
Ինչպիսին է Շիրազի կնքած Սամվել Սոկրատյանն իրականում, պատմում են նրանք, ովքեր կենդանության օրոք ճանաչել են գրողին։ Ես ուրիշ բան չեմ ասում։ Սամվել Սոկրատյանը մարդ էր, կարգին մարդ, լուսավոր մարդ, ազնվագույն մարդ։ Ինքը գործեր ունի գրած, բանաստեղծություններ, առակներ, ուշագրություն, պոեմ, այս վերջին տարիների ընթացքը ամեն տարի գոնեն կամ երկու տարի ունենք մի գիրք, մի ժողովածու, մի բան հավելում է այդ մարդու բանը գրական վաստակին։ Իշուս կատարվանի ժողովածույի մեջ ամենակիչը մի 10 առատ կարող ենք հայտնաբերել, հդրել, գտնել, իրար կողքի դնել և ասել, որ սրանք մնալու են մեր գրականության պատմության մեջ, որովհետև սրանք հավերժական առակներ են, որովհետև սրանք վերաբերում են ոչ թե կոնկրետ դեպք ու դիտվածի իրադարձության, այսինքն կոնկրետ ժամանակի մեջ հլստացող, երևացող ու մեռնող իրողության, այլ սրանք այնքան յուրահատուկ ունիվերսալ են, որ վերաբերելու են բոլոր ժամանակներին, բոլոր իրողություններին։ Որ եթե Սամվել Սոկրատյանը ոչ լիներ, ինչքան թեմաներ ունենար գրելու ներկա իրականության մասին։ Տոնական միջոցառման ընթացքում ներկաները ընթերցեցին Սամվել Սոկրատյանի առակներից, հիշեցին կյանքից դրվագներ, հոտնկայս հարգեցին նաև այն ընկերների հիշատակը, ովքեր այլևս մեզ հետ չեն։ Մեզ Սամվելյան, Վլադիմիր Ավետիսյան, Ռազմիկ Պողոսյան, Վալդեր Թորոսյան, Սերո Անտոնյան, Հրաչյա Սարուխան, Մանուկ Մուրադյան և Սուրկայի անվանի գրող Մովսես Ջակչյան, որը հատուկ Վահագն Սարգսյանի հրավերով էր եկել և այդ հունջը, այդ հարստությունը այսօր չկա և իր և իդեմս Սամվել Սոկրատյանը և բոլոր մեր մեծերի խոնարհում և շատակ կոտրեի մեկրով։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Ճանաչողական մեկ այլ քայլով կենդանի շփման ակնկալիքով Լոռու մարզային ֆորտունա հերուսանգերությունն էին այցելել մեդիագրագիտության մեծավանի խմբագիսաները։ Ինչ բացահայտում արեցին նրանք իրենց համար և արդյոք այցն օգնեց մասնագիտական կողմնորոշման հարցում։ Իմացեք տեսանյութից։ Հայաստանի իմանուկներ հիմնադրամի և մեդիանախաձեռնությունների կենտրոնի համատեղ ծրագրի շրջանակներում ճանաչողական այցով Ֆորտունա Լոռու մարզային հերուսանգերությունում էին մեծայրում համայնքի մեդիագրագիտության խմբագիսաները։ Հյուրերին դիմավորեց և հեռուստաընկերության կառուցվածքին, գործառույթներին և ամենօրյա աշխատանքներին ծանոթացրեց հեռուստաընկերության տնօրեն Կարեն Աշրակյանը, պատանիներն ու աղջիկները շրջեցին հեռուստատաղավարներով, եթերային, լրատվական, ձայնագրման և այլ սենյակներով, ծանոթացան լուրերի ու հաղորդումների արտադրական գործընթացներին, հարցադրումներ արեցին և ստացան սպառիչ պատասխաններ։ Մարզայինի լրագրողները բացատրեցին աշխատանքի նրբությունները և հաղորդագից դարձրին մարզայինի առօրյային։ Կազմակերպիչների խոսքով այցելությունը նպատակ ուներ նպաստել երեխաների մասնագիտական կողմնորոշմանը, իսկ նրանք, ովքեր արդեն ունեին լրագրողի աշխատանքի հանդեպ հետաքրքրվածություն, փորձեցին իրենց ձեռք բերած գիտելիքներն ու հմտությունները։ Ձեռում ենք Կարմիրի կոճակը, ռեկորդ, և սկսում ենք ձայնագրությունը։ Հայաստանի իմանուկների հիմնադրամի քոաֆ ընդլայնման ծրագիրը մշակված է այն սկզբունքով, որ հաջորդ 11-ի ընթացքում իր ազդեցությունը տարածի Հայաստանի գյուղական բոլոր վայրերում։
Smart կենտրոնը հիմնադրամի կողմից մշակված նորարարական համակարգը կդառնա գիտելիքի փոխանակման էպիկենտրոն։ Մեր առաջին Smart կենտրոնը ներկայումս կառուցվում է Լոռու մարզում։ Լոռին այն մարզերից է, որոնք խիստ ուժեր են 1988 թվականին 25,000 մարդու կյանքը լաց երկրաշարժից։ Հայաստանի մանուկներ հիմնադրամն արդեն իսկ համագործակցում է սոցիալապես պատասխանատու գործընկերների հետ, որոնք կիսում են մեր գաղափարները։ Մեկը լրագրող, մյուսը մոնտաժող, երրորդը ոստիկանության լրատվության մեկնաբան։ Նպատակները տարբեր էին, սակայն ընդհանրությունը մեկն էր՝ հետաքրքրվածությունն ու սերը հեռուստատեսային աշխատանքի նկատմամբ։ Խոսելով իրենց տպավորություններից, պատանիները նշեցին՝ բարդ գործ է։ Հետո էլ անկեղծացան, ինչպես շատերը, իրենք էլ լրագրողները ինչ էին սիրում։ Ստացած տպավորությունները, սակայն, ապացուցեցին հակառակը։ Մեզ դիմավորեցին, շատ մեծ հաճույքով ծանոթացրին Ֆորտունա հեռուստաընկերությանը, տվին այն հարցերի պատասխանը, որոնք ինձ հետաքրքրում էին և անգամ որոնք չգիտեի։ Ես չգիտեի, որ այսքան հետաքրքիր է անցնում այն, մանավանդ, որ այցելում են տարբեր տեղեր, նյութ են գրում, շատ է պատահել, որ նյութ եմ գրել, բայց այսքան հետաքրքիր ձևով իմանալ լրագրողի աշխատանքը և ծանոթանալ դրան չի պատահել երբեք։ Այստեղ այցելելուց այդքան էլ հետաքրքրված չէ, բայց այնից հետո կցանկանամ դառնալ լավ լրագրող, ինչպես Ֆորտունայի լրագրողները։ Դառնալ գրագետ մեդիա սպառող, թե հենց այդ մեդիանորության ստեղծողը կորոշեն երեխաներն իրենք, ինչ իմանաս, գուցե մի օր էլ նրանց տեսնենք այս դաշտում։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Շարունակելով բացահայտումները, ճանաչենք մեր մեջ ապրող ու արարող արվեստագետներին։ Տեսանյութի հերոսուհին քանդակագործ Ստիկին Սուսաննան է, ում աշխատանքները բազմիցս արժանացել են տարբեր պարգևների։ Որտեղից է գալիս քանդակագործի տաղանդն ու ինչպես են ստեղծվում նրա գործերը։ 70 սանտի երկարություն ուներ, ափսոսած չափը կտրեմ, նույն չափերով աշխատեցի, բայց անհամաչափության հանդիպեցի և ստիպված եղա մի 4 անգամ չափերը փոխել։ Ընկուզենու այս կոճղը արվեստագետի ձեռքով վերածվում է ժողովրդական պարուհու։ Բնությունից ձիրք ստացած ու փայտին կենդանություն հաղորդողը մեր կողքին ապրող արարող արվեստագետ Սուսաննա Օհանյանն է։ Պարը առհասարակ մեծ տեղ է զբաղեցնում արվեստագետի ստեղծագործությունների մեջ՝ բալետի պարուհիներ, լեռնապարուհի Բերտ պար։ Ասում է, երգնու պարը հոգեհարազատ են իրեն, թեև ինքնանձամբ չի պարում, բայց պարելու կարողությամբ իր փայտե քանդակներին է օժտում։ Սուսաննայի մոտ քանդակագործության ճիղն առաջին անգամ ի հայտ է եկել բարձր դասարաններում, ստեղծագործել սկսել է սպունգով, կերտելով հայկական ժողովրդական հայտնի հեքիաթների հայտնի հերոսներին։
Տեսնելով, որ աշխատանքները երկար կյանք չեն ունենում, ապակա արվեստագետը սկսել է աշխատել փայտի հետ, բայց մի քանի աշխատանքներից հետո դա դադարել ստեղծագործել։ Ծնողները դեմ էին, ասում էին, քանդակագործությունը կնոջ գործ չէ։ 20 տարվա հաշվապահական գործունեությունից հետո, սակայն, կյանքը կրկին խաչեց Սուսաննայի ու արվեստի ուղին։ Ինքնուս արվեստագետի կայացմանը նպաստել են պրպտումները, անսպառ հետաքրքրասիրությունը։ Ավելի քան լուրջ, ավելի քան ուսումնասիրելով և փայտատեսակները և խորհուրդները հարցնելով և փայտից հասկացողներից և հետո արվեստից հասկացողներից խորհուրդներ ամեն անգամ քննադատություն էի սպասում, որ որտեղ եմ իմ սխալը, որտեղ է, ոչ թե գովեստի խոսքերը ես ակնկալում, այլ որ իմ սխալը ես իմանում, որ հաջորդ աշխատանքս արդեն ուրիշ անսխալ, դե բոլորն է սխալ կլնեն, բայց որ գնալով աճս, ասենք ես տեսնեմ կամ ասենք ես հասկանամ ինչ եմ ուզում անեմ ու դա փայտով անեմ, արդեն մի տեսակ դարձավ, ոնց որ նկարչությունը փայտով։ Առաջին հայացքից ամենասովորական թվացող այս կոճղի վրա Մեծ Թումանյանի 18 ստեղծագործությունների հերոսներն են քանդակված։ Թումանյանական մոտիվներով քանդակները Տիկին Սուսաննայի արվեստանոցում ուրույն տեղ ունեն։ Մոտ 300 փայտե քանդակների բովանդակային ընդգրկումը բազմազան է՝ գյուղական աշխատանքներից սկսած մինչև բարձր արվեստ։ Տիկին Սուսաննան կատակում է կանայք թռչուններն ու եղնիկները իր մոտ շատ կարճ են մնում, թռչում են կամ ինքն է նվիրում, կամ աշխատանքները գտնում են իրենց տերերին։ Դա էլ հենց արվեստի ուժն է, ծառայել մարդկանց։ Ամեն ինչ է, այսօր և ես իմը չեմ, և իմ ժամանակը իմը չի, իմ աշխատանքը իմը չի, այսօր ես չեմ կարա չաշխատեմ, երբ որ գիտեմ շրջապատը, երբ որ գիտեմ մարդիկ սպասում են իմ նոր աշխատանքին, այսինքն ես էլ նորից հաշվապահական թվերի հետևից ընկնելու իրավունքը չունեմ, կանեմ, գուցե կանեմ, բայց զուգահեռ կանեմ, այսօր մարդիկ սպասում են իմ նոր աշխատանքին, մարդիկ սպասում են նոր, և երբ որ տեսնում են, որ ուրեմն մարդիկ ապրում են դրանում, այսինքն նշանակում է ես կարողանում եմ ապրեսնեմ ինչ-որ մեկին։ Յուրաքանչյուր ստեղծագործության ծնունդը յուրովի է, ասում է Տիկին Սուսաննան։ Աշխատանքներ կան, որ հենց փայտն ինքն է թելադրում, ինչ կերտել, բայց որոշ աշխատանքներ էլ ծնվում են մտահոգություններից, ու դրանց գաղափարի շուրջ մտորումներն ավելի երկար են տևում, քան բուն քանդակի կերտման գործընթացը։ Արվեստագետը երկար ուսումնասիրություններից հետո վերակենդանացրել է այնպիսի մոռացված դրվագներ, ինչպիսիք շատ հազվադեպ կարելի է հանդիպել միայն գյուղական միջավայրում։ Մի անգամ իմացա, որ ձեթը հանելու, ձիթյանքը սարքելու, շատ հետաքրքրվեցի, գելաստը որոշ հասկացա, գելաստը սարքեցի, իսկ բուրգատունը չէի կարողանում պատկերացնեմ, 8 տարի տարբեր մարդկանց հարցրեցի, մինչև որ կարողացա այս տեսքով վերականգնել, բայց այս վերջերս արդեն մի որոշ ուղումներ մտցվում է այս աշխատանքի մեջ, ես նորը կսարքեմ, որ ավելի պատկերավոր լինի, հարկասու, որ դեռ կան նման մարդիկ, որ ես իրանցից քաղում եմ, ես իրանցից ստանում եմ, սովորում եմ, կսովորեմ, երեխուց է կսովորեմ, ջահելից է կսովորեմ, բայց մեծերից են, որ արդեն անցնում է, որ չեմ հասնի էլ, հա, կարող է ջահել, երեխ են, կարող են, թորնիկս են, հենց մի հատ, ինքը մի բան մտածի, որ ասենք, թե ինձ սովորացնի, բայց մեծերից սովորածը ուրիշ է, մեծերից սովորածը պատմություն ա գալիս, ես նրանցից պատմություն եմ սովորում, որ ինչը ոնց ա եղել, նախկինում հացը ոնց են, այն դաշտը ոնց են սարքել, կամ ես սա ինչ ա ծառայել։ Իր բազմաժանր ստեղծագործությունների գաղափարները արվեստագետը գտնում է ժողովրդական ավանդույթների ու ժողովրդի կենցաղի մեջ։ Ասում է, սիրում է անընդհատ սովորել, պատահական չի, որ ընկերական միջավայրում ինքն ամենից կրտսերն է։ Իմ ստեղծագործությունները կամուրջ են անցյալի ու ներկայի միջև, այս կարծիքին է Սուսաննա Օհանյանը, ում արվեստանոցի մի մասը կարծես տոհմիկ թանգարան լինի։ Այստեղ կգտնես մի քանի սերունդներ առաջ օգտագործված կենցաղային իրեր, որոնք խնամքով պահվում են օրորի ավելացող քանդակների կողքին։ Այսօր արդեն արվեստագետը մեկ մտահոգություն ունի. նոր սերունդը արվեստի այս ճյուղի նկատմամբ հետաքրքրություն այդքան էլ չի ցուցաբերում։
Արվեստագետի համար առաջնային ազատությունն է, չպետք է սահմանափակվի ստեղծագործական երևակայությունը, պակաս կարևոր չէ նաև նվիրումը, անշահախնդիր մոտեցումը։ Արձանագրում է արվեստը որպես ինքնարտահայտում ու որպես ժամանակի տարեգիր ընկալող Սուսաննա Օհանյանը։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան։ Եվ վերջում մարզական անցուդարձից ուրախ դելֆինը կրկին լողու սրտում համախմբել էր լողի վարպետներին ու սկսնակներին։ Ինչ արդյունքներ ունեն Վանաձորի լողի ակումբները, ամենի մասին հաջորդիվ։ Վանաձորի լողի մանկապատանեկան մասնագիտացված մարզադպրոցի նախաձեռնությամբ կայացավ ամենամյա և ավանդական «Ուրախ դելֆին» հանրապետության մասշտաբի պատանեկան 13-րդ առաջնությունը։ Այն միտված է բարձրացնելու մարզիկների ֆիզիկական պատրաստվածության մակարդակը, ինչպես նաև նպաստելու հանրապետության տարբեր բնակավայրերի մարզիկների շփմանը։ Այս առաջնության նպատակն է հանրապետությունում լողի զարգացումը, լող մարզաձևի մասսայականացումը և զարգացումը։ Եվ այս մրցումները տրադիցիոն մրցումներ են ուրախ դելֆին, որը ամեն տարի անցկացնում ենք Վանաձորում։ Երկօրյա մարզական միջոցառմանը մասնակցեց մոտ 200 լողորդ Վանաձորից, Գյումրիից և Երևանից։ Հայաստանի Հանրապետության լողի դաշնության գլխավոր քարտուղար, առաջնության գլխավոր մրցավար Ռաֆայել Վասիլյանի խոսքով, այս տարի ուրախ դելֆին առաջնությանը մասնակցում են 60% տղաներ և 40% աղջիկներ։ Սա նորմալ ցուցանիշ է։ Մասնակիցները մրցեցին բոլոր լողավոճերում՝ բրաս, ազատ ոճ, դելֆին, թիկնալող և համալիրժ լող։ Խոսելով լողորդների մարզավիճակից գլխավոր մրցավարը նշեց, որ մարզերի լողորդների մոտ աճ նկատվում է, սա այն դեպքում, երբ լողավազանները բաց են լինում միայն ամռան սեզոնին։ Ուստի լողորդները մարզվելու հնարավորությունն ունենում ոչ ավել, քան 6 ամիս, մինչդեռ մայրաքաղաքում հնարավորություններն այլ են։ Ընդհանրապես աշխարհում այսօր լողը զարգանում է, հետ չի մնում նաև մեր երկիրը, փոքր տեմպերով, բայց զարգանում է։ Դե այսօր բնականաբար մայրաքաղաքի թիմերը ուժեղ են, բայց աճ նկատվում է և Գյումրիում, և Վանաձորում։ Նարեկ Աբովյանն այն մարզիկներից է, ով տարբեր առաջնություններում բազմիցս դրսևորել է իր մարզական փայլուն կարողությունները, այս անգամ ևս չի վրիպել։ Վանաձորցի մարզիկի մեդալների ու պատվոգրերի շարքը այս առաջնությունից հետո համալրվեց հերթական առաջին տեղի վկայագրով, պատանին նպատակ ունի դառնալ աշխարհի չեմպիոն։ Արդեն 8 տարի ես լող եմ պահպում ու հասել եմ շատ արդյունքների, ես շնորհակալ եմ իմ մարզիչներից, որ հասել եմ այս արդյունքներ, և այսօր ես մրցումների ժամանակ ընկել եմ առաջտեղ և հանձնել եմ կարգս։ Թեժ պայքարում անցած առաջնության ավարտին մրցանակային տեղեր զբաղեցրած լողորդները Վանաձորի լողի մանկապատանեկան մասնագիտացված մարզադպրոցի կողմից արժանացան պատվոգրերի և մեդալների։ Մեդալները հանձնեց Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ, վաստակավոր մարզիչ Միսակ Գաբրիելյանը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Այսքանն էինք առանձնացրել շաբաթվա անցուդարձից, հետևեք Վանաձորյան օրերի ընթացքին մեզ հետ և եղեք տեղեկացված, կհանդիպենք հաջորդ շաբաթ, ցտեսություն։